Քարվաճարում ենք դադիվանքում։ Ծանր տրամադրություն է այստեղ։ Երանի մեր աչքերը չտեսնեին, թե ինչ է կատարվում։ Երանի մեր սերունդը չտեսներ սա։ Այս անառիկ լեռնաշխարը, որը անպարտելի կանգնել է մինչև վերջ եւ այս պատերազմում պարտություն չի տեսել, այսօր հանձնվում է թշնամուն։ Օդում կախված ցավ կա, ծխացող ցավ, իսկ մեր հոգիների մեջ դատարկություն է բազմաթիվ լքված ու վառված տների նման։ Եվ մի ցասում, ինչու պիտի քարվաճարը հանձնվի թշնամուն։ Քարվաճարի շրջանը, որը մի թիզ հող չենք տվել, զինվորը լացելով է դուրս գալիս, ասպին գնանք, ինչի համար գնանք, այո, հարցեր է եղել, զինադադար համեցեք, մենք կարվող ազգ չենք, զինադադարը սում ենք խաղաղություն, բայց այդ կետերը, որ դնում են սեղանին, պիտի ժողովրդի համար մտածեն, Փափուկ աթոռից կարող ենք որոշումներ կայացնել, ժողովրդի համար թող մտածեն, որ այն գյուղացին, որ այստեղ արարել ստեղծել է, երեխեք այստեղ են ծնվել, ինքը հողագործությամբ է զբաղվում, անասնապահությամբ է զբաղվում, այսօր ինքը լացելով իր ձեռքով իր տունը վառում է ու թողնում գնում, ամեն մի մարդու հետ ապրել եմ, նրա կյանքով ապրել եմ, նրա երեխայի կյանքով ապրել եմ, նրան հաց եմ տվել, նրան ալյուր եմ տվել, նրան օգնություն եմ տվել, նրա կյանքով, նրա դարդով ապրել եմ, իսկ կան մարդիկ, որ այդ դարդով չեն ապրում, ապրում են այնպես, ինչպես, որ իրենք են ուզում, Տերը տալիս է մեր միջոցով, որ մենք էլ տանք, Տերը թագավոր է նշանակում, որ թագավորը պաշտպանի իր հոտին, իր զորքին, իր ժողովրդին, թագավորը նա չի, որ գահը վերցնեն ու նստեն գահին, ու առանց ժողովրդի որոշում կայացնեն, ինչ է մեր ժողովրդի վիճակը, թող գան տեսնեն ճանապարհին ինչ է կատարվում, երևի 15 թվականին մեր Արևմտյան Հայաստանից փախածները այս վիճակում չեն եղել, ինչ վիճակում կային մարդիկ, որ գնացին, սա էր մեր պատասխանը, այնքան զոհեր տվեցինք, եթե թղթով էր, թղթով տայիք, ինչի զոհ տվեցիք, մայրերին ինչ պիտի ասենք, քույրերին ինչ պիտի ասենք, ծնողներին ինչ պիտի ասենք, այն գերեզմանները, որ թողվեց այստեղ, ինչ պիտի ասենք, թող ժամանակ տան գերեզմաններն էլ հանեն տանեն, սա էր պատասխանը, ես ուզում եմ մեր հայ ժողովրդը դատի, այս ամենը մեր հայ ժողովրդը թող դատի, և արդար դատի, ես դա եմ ուզում։ Վաղ առավոտից այստեղ ուխտավորների հոսք է, մարդիկ գալիս են Երևանից, Հայաստանի մյուս քաղաքներից, բնակավայրերից, գալիս են կարծես վերջին անգամ քարվաճարի գեղեցիկ աշունը վայելելու, լեռների այս հպարտությունը տեսնելու և իհարկե դադիվանքում իրենց մոմը վառելու, գալիս են անգամ իրենց երեխաներին մկրտելու։ Գիշերը, ժամը, երկուսի կողմերը, ամպա գորգոր բաներ չէ ասեմ, բայց մեկը ծակեց, ասեց տարտար հաղը երեխեքիդ կնքի դադիվանքում, այսօր առավոտյան ես ստեղեմ, և ես ուխտը կատարել եմ ոչ միայն իմ երեխեքի համար, այլև բոլոր մեր հայազգի զավակների անունից։ Մեր բանակը չի պարտվել երբևէ, պարտվել են քաղաքական գործիչները, և երևի շատ երկար մտածելու բան պիտի ունենան,
որովհետև գրեցին մեր ազգի համար ամոթալի պատմական մի էջ։ Ժամանակն է, որ հավաքվենք բոլորով միասին և էլ ավելի ուժեղ բռունցք դառնանք ու վերակառուցենք, ամրացնենք մեր հայրենիքը ու ամրացնենք մեր բանակը։ Բույսը չեմ կորցնում, որովհետև պատմությունը մեզ ցույց է տվել, որ ինչքան էլ կորցնում ենք, ամեն դեպքում մենք չենք վերանում, և ժամանակի ընթացքում այն, ինչը մերն է, վերջի վերջո մերն է դառնալու։ Ուղղակի հույս ունեմ, որ այս ամեն ինչը ահաբեկիչների կողմից չի վերանա, կփորձեն որևէ քայլեր անել, որ գոնե մշակութային արժեքները ոչ միայն դադիվանքը, նաև Շուշի եկեղեցին, Արցախում ցանկացած մշակութային կոթող, խաչքարեր, դրանք պահպանվի։